2016 թվականի ընթացքում վարչական հսկողությունը իրականացվել մարզի 33 համայնքում, հայտնաբերված խախտումները համայնքների ղեկավարների ներկայությամբ քննարկվել են պողմասպեկտների հետ։ Բոլոր համայնքներին տրվել են հանձնարարականներ, ցուցումներ, հայտնաբերված խախտումները վերացնելու եւ այդպեսի բացառելու ուղղությամբ։ 2016 թվականին կազմվել և ժամանակավոր սխեմաների միջգերատեսչական հանձնաժողովի քննարկմանը ներկայացվել Մարգահովից, Սարատովկա, Դեպետ, Լորիբերտ, Ամրակից, Լեռնահովիտ, Նովոսելցովո, Գարգար, Արևաշրող, Ճոճկան համայնքների, հողերի օգտագործման ժամանակավոր սխեմաները և ջրամատակարարման ընկերությունների հողամասերի նպատակային նշանակությունների փոփոխման առաջարկությունները Սարատովկա, Սպիտակ, Դարպաս, Շիրակամուտ, Կաթնաջուր, Մեծ Բարնի, Ջրաշեն, Ղուրսալի, Վահագնի, Անտարամուտ, Լեռնապատ, Կուգար, Կոգարան, Շահումյան, Հալավար, Ամրակից, Կուրթան, Վարդաբլուր, Նովոսելցովո, Լեռնավան և Բազում համայնքներում, որոնք միջգերատեսչական հանձնաժողովի կողմից ստացել են դրական եզրակացություն։ 2016 թվականին մեր մարզի տարածքում հողերի նպատակային նշանակության փոփոխության կատարման համար 11 ժամանակավոր սխեմա է ներկայացվել միջգերատեսչական հանձնաժողովի քննարկմանը, որոնք դրական եզրակացություն են ստացել և հողերի նպատակային նշանակությունը փոխվել է համապատասխան կատեգորիաների։ Ինչպես նաև դուք գիտեք, ջրամատակարարման համակարգերը Հայաստանի Հանրապետության վերաբերելու աշխատանքներին մեծ օժանդակություն ցույց տվեց մարզպետարանի կողմից և ամբողջ շուրջ 180 միավոր գույք, որոնք համայնքային գույքեր էին, ջրամատակարարման համակարգերի չափագրումներ իրականացվեցին, փոխվեց դրանց հողամասերի նպատակային նշանակությունները, որովհետև նախկինում դրանց պետք էին դրանք տարբեր կատեգորիաների հողերով, այժմ բոլորը ներվեց էներգետիկայի, կապի տրանսպորտի բնողանի ենթակառուցվածքների։ Հողամասերի կատեգորիաների փոփոխություններից համայնքների բյուջեները մուտքագրվել շուրջ 86.25 միլիոն դրամ, իսկ հողամասերի աճուրդներից բյուջեը մուտքագրվել 45 միլիոն դրամ։ Մարզի համայնքների վարչական սահմաններից դուրս գտնվող բոլոր հողերը, այդ թվում նաև պետական սեփականության հողերը, ընդգրկվել են սահմանակից համայնքների վարչական սահմանների մեջ։ Համայնքներին տրամադրվել է կադաստրային նոր քարտեզների էլեկտրոնային տարբերակներն, օժանդակվել է միջհամայնքային սահմանանիշերի տեղադրման աշխատանքներին։ Լոռու մարզի համայնքների կողմից հողերի վարձակալությամբ տրամադրման վարձավճարների հավաքագրումը կազմել է 96.5%։ Լոռու մարզի համայնքների կողմից հողերի և գույքի վարձակալությամբ տրամադրման վարձավճարների հավաքագրումն էլ կազմել է 104%։ Դաշնի պետի հավաստմամբ օժանդակություն է ցուցաբերվել համայնքներում ինքնակամ կառույցների համայնքային սեփականության ճանաչման ու օրինականացման, ինչպես նաև մի շարք աշխատանքներին։ Ունենալով հողաշինական լուրջ հաստատուց կարելի է լուրջ աշխատանքներ կատարել։ Լոռու մարզպետարանի աշխատակազմի հողաշինության և հողօգտագործման բաժնի կողմից ստուգումներ են իրականացվում համայնքների վարչական սահմաններում ընդգրկված պետական սեփականություն հանդիսացող հողամասերի օգտագործման նկատմամբ և սահմանված կարգի համաձայն խախտումով հողօգտագործման դեպքեր հայտնաբերելու դեպքում մեղավոր անձիկ ենթարկվում են վարչական պատասխանատվության։ Բաժնի պետը նշեց նաև, որ Լոռու մարզպետարանի կողմից տրվում է ոչ միայն համաձայնություն, այլև ցուցաբերվում է անմիջական օգնություն պայմանագրերի կնքման, կադաստրի տարածքային ստորաբաժանումում, պետական գրանցման ներկայացման ու վկայականի տրամադրման գործընթացի ժամանակ։ Բաժնի պետի կողմից հսկողությունը սահմանվել նաև համայնքների վարչական սահմաններում ընդգրկված պետական սեփականություն հանդիսացող արտավայրերից և խոթարքերից օգտվելու պայմանագրերի պարզ գրավոր մինչև 3 տարի ժամկետով տրամադրման, վարձավճարների գանձման նկատմամբ և այլն։ Ներկաները նաև հարցեր ուղղեցին բաժնի պետին, վերջինս տվեց սպառիչ պատասխաններ։ Առումով, այս առումով լուրջ անելիքներ ունենք և 17-ին մեր հաշվետվության ժամանակ ցուցանիշները պետապես տարբերվելու են ներկայ ցուցանիշներից, պայմանավորվեցին։ Մարզի ղեկավարը հաշվետվությունը բավարար գնահատեց։